Մանկավարժի մասնագիտությունը բոլոր ժամանակներում եղել եւ մնում է ամենապատասխանատուներից մեկը։ Մանկավարժական համալսարանը Հայաստանի խոշորագույն բուհերից է, որը տարեկան ունենում է մոտ 3000 շրջանավարտ։ Այստեղ սովորում է ավելի քան 13000 ուսանող եւ պատահական չէ, որ Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանը գտնվում է կառավարության մշտական հոգացության ներքո։ Արդեն 2 տարի հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը հայկական պետական մանկավարժական համալսարանի խորհրդի նախագահն է։ Համալսարանն այդ ընթացքում իրականացրել է բազմաթիվ ծրագրեր, որոնք միտված են ինչպես ուսուցման մակարդակի բարձրացմանն, այնպես էլ ուսանողների առօրյան ավելի հետաքրքիր և բովանդակալից դարձնելուն։ Անցած 2 տարում մանկավարժական համալսարանում դասախոսություններ են կարդացել հանրապետությունում եւ արտերկրում լայն ճանաչում ունեցող մասնագետներ, այնպիսիք ինչպիսիք են քաղաքագիտության դոկտոր Անդրանիկ Միրանյանը, Սփյուռքահայ հրապարակախոս գրող Ազգային ակադեմիայի Արտասամանյան անդամ Երևան Դազատյանը, վնասիրական գիտությունների դոկտոր Միչիգանի համալսարանի պրոֆեսոր Գևորգ Պարտակչյանը, Սփյուռքահայ հասարակական գործիչ խմբագիր Ժիրայր Դանիելյանը, գրող հրապարակախոս Հայագետ Կիմ Բաքշին, Ֆլորիդայի կենտրոնական համալսարանի պրոֆեսոր միջազգային օպտիկայի հանձնաժողովի քարտուղար Անժելա Գուզմ Անվանի լեզվաբան, արևելյան լեզուների և մշակույթի մասնագետ Զավեն Եկավյանը, ռուսաստանաբնակ հայ մտավորական բարերար Վլադիմիր Հարությունյանը։ Մանկավարժական համալսարանի հրավերով մեր ուսանողների և պրոֆեսորադասախոսական կազմի համար դասախոսություններ են կարդացել Աթենքի համալսարանի պատվավոր ռեկտոր, Փիլիսոփայության միջազգային ակադեմիայի համանախագահ, արդի ժամանակաշրջանի խոշորագույն փիլիսոփա, ակադեմիկոս Եվանգելոս Մոացոպոլոսը, Ինսբրուքի համալսարանի փիլիսոփայության բաժանմունքի ղեկավար, Փիլիսոփայության միջազգային ակադեմիայի համանախագահ Հանս Կոխլերը, Փիլիսոփայական ընկերությունների միջազգային ֆեդերացիայի նախագահ ակադեմիկոս Պիտեր Քեմպը, հոգեբանության և իրավունքի եվրոպական ընկերակցության նախագահ Դեյվիդ Կուկը և բոլոր այս հյուրերը Երևան են եկել հատուկ մանկավարժական համալսարանի հրավերով։ Մանկավարժական համալսարանը հյուրընկալեց Ամերիկայի Միացյալ Նահանգների կազմակերպությունների ազգային էթնիկական կոալիցիայի նախագահ Նազր Կազեմիին։ Բարձրաստիճան հյուրը Հայաստանում հանդիպումներ ունեցավ նախագահ Սերժ Սարգսյանի, ամենայն հայոց կաթողիկոս Նորին Սուրբ Օծություն Տերտեր Գարեգին II-ի և Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանի հետ։ Ուսումնական հաստատություններից միակը, ուր այցելեց Նազր Կազեմին, հայկական պետական մանկավարժական համալսարանն էր։ Նրան ընդունեց համալսարանի փողային նվագախումբը, ապա համալսարանի ռեկտոր, պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Ռուբեն Միրզախանյանը Նազր Կազեմին շնորհեց մանկավարժականի պատվավոր դոկտորի կոչում։ Պատվավոր հյուրը հայ ուսանողներին պրոֆեսորադասախոսական կազմին ներկայացրեց ամերիկյան երազանքին հասնելու իր գաղտնիքը, իսկ հայկական պարը տեսնելով եզրակացրեց. «Դուք կարող եք աշխարհը գրավել ձեր պարով»։ Մեր համասարանը համագործակցության պայմանագիր է կնքել միջազգային ճանաչում ունեցող և մանկավարժական կադրեր պատրաստող Եվրոպայի լավագույն համասարաններից մեկի, Ֆինլանդիայի Օուլուի համասարանի հետ։ Ֆին 10 պրոֆեսորներ մինչև 2013 թվականը կաշխատեն մանկավարժական համասարանի իրենց գործընկերների հետ։ Նրանք մշակում և կատարելագործում են ուսումնական ծրագրերը, դրանք համապատասխանեցնելով միջազգային չափանիշներին։ Արդեն տեղի են ունեցել մի քանի փոխայցելություններ փորձի փոխանակման նպատակով։ Մանկավարժական համալսարանն այսուհետ աճեցնում է արհեստական բյուրեղներ։ Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի Ֆիզիկական Հետազոտությունների ինստիտուտի և մանկավարժականի միջև կնքվեց պայմանագիր համատեղ գիտաուսումնական ոչ գծային օպտիկական լազերային և ֆոտոնիկական բյուրեղների լաբորատորիայի ստեղծման մասին։ Մեր համատեղ աշխատանքի արդյունքն արդեն տեսանելի և շոշափելի է։ Անդրանիկ բյուրեղը պատրաստ է։ Մանկավարժական համալսարանի հատուկ մանկավարժություն ուսումնասիրող ուսանողներն այսուհետ հնարավորություն ունեն ծանոթանալ դելֆինաթերապիայի գաղտնիքներին և տիրապետել դելֆինների օգնությամբ արատ ունեցող երեխաների թերությունների շտկման մեթոդներին։ 2 տարում համալսարանը կազմակերպեց բազմաթիվ գիտաժողովներ, ցուցահանդեսներ, համերգային ծրագրեր։ Մանկավարժական համալսարանում հանդես եկավ Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախումբը Էդվարդ Թոփչյանի նվագավարությամբ։ Համալսարանի երկսեռ երգչախումբը պատիվ ունեցավ երգել մաեստրո Հովհաննես Չեքիջյանի ղեկավարությամբ։ Դասական երաժշտության համերգներ և ամերիկյան հայտնի ֆիլմերի սաունդթրեքները ներկայացրեց Հայաստանի երիտասարդական նվագախումբը Սերգեյ Սմբատյանի գլխավորությամբ։ Նշանավոր Գարիկ Հյոսեյանի ջազ քարյակը այլևս գործում է մանկավարժական համալսարանի կազմում։ Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանը իր հիմնադրման 90-ամյակի կապակցությամբ կազմակերպեց բացառիկ գիտաժողով նվիրված փիլիսոփայական արդի զարգացումներին։ Երկօրյա գիտաժողովը փոխակերպվող հասարակության զարգացման տեսական և գործնական հիմնախնդիրներ թեմայով էր։ Գիտաժողովին մասնակցում էին աշխարհահռչակ ակադեմիկոսներ, խոշոր գիտնականներ Մեծ Բրիտանիայից, Ֆրանսիայից, Ավստրիայից, Դանիայից, Բելգիայից, Ֆինլանդիայից, Արգենտինայից, Չեխիայից, Հունաստանից, Ռուսաստանից, Վրաստանից։ Ֆրանկոֆոնիայի շրջանակներում անցկացվեց միջմշակութային
Ֆրանսիային հաղորդակցությունը օտար լեզուների ուսուցման միջոցով միջազգային գիտաժողովը, որին մասնակցում էին նաև արտասահմանյան հյուրեր։ Հատուկ դասախոսությամբ հանդես եկավ բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, Ռուսաստանի Դաշնության Սոցիալական Կրթության Ակադեմիայի անդամ Վիկտորիա Սաֆոնովան։ Մանկավարժական համալսարանն այս տարիների ընթացքում ակտիվ համագործակցել է Պաշտպանության նախարարության հետ եւ ի թիվս բազմապիսի միջոցառումների այս տարի նաեւ իրականացրեց կառավարության փորձնական ծրագիրը, որի շրջանակներում մանկավարժական համալսարանի պրոֆեսորադասախոսական կազմը գնահատեց զինծառայողի կրթական կարիքները եւ ըստ այդմ վերապատրաստեց զինծառայողներին։ Ծրագրի նպատակն է զինծառայողների ծառայության վերջին ամիսների ընթացքում գիտելիքների զարգացումն ու նրանց նախապատրաստումը Հայաստանի բուհերում նախնական եւ միջին մասնագիտական ուսումնական հաստատություններում ուսումնական շարունակելու համար։ Ծրագիրն ավարտվեց հաջողությամբ եւ այն կլինի շարունակական։ Անցնող ժամանակահատվածում իր ակտիվությամբ աչքի ընկավ ուսանողական խորհուրդը։ Այն գործուն մասնակցություն է ունենում բոլոր համապետական միջոցառումներին, այդ թվում նաև ինքնուրույն նախաձեռնում։ Մանկավարժականի ուսանողները մասնակցում են նաև տարբեր հումանիտար ակցիաների, օրինակ ամեն տարի անցկացվող արյունատվության ակցիային։ Մանկավարժական համասարանի շրջանավարտների հուշերում այնուամենայնիվ Իվան Մորած կմնա դիպլոմների հանձնման հանդիսավոր արարողությունը 2011 թվականին։ Շրջանավարտներից լավագույն 10 ավարտական վկայականներ ստացան անձամբ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի ձեռքից, որից հետո շրջանավարտներն ունկնդրեցին Հայաստանի պետական կամերային նվագախմբի բացօթյա համերգը։ Այն եզրափակվեց շքեղ հրավառությամբ։ 2011 թվականի մագիստրոսներին դիպլոմներ հանձնեց Հայաստանի Հանրապետության վարչապետ եւ Մանկավարժական համալսարանի խորհրդի նախագահ Տիգրան Սարգսյանը։ Ամառային հանգիստ ու միաժամանակ ուսումնական պրակտիկան ուսանողներն անցկացնում են Աղավնաձորում գտնվող Մանկավարժական համալսարանի հանգստյան տանը։ Մենք հրախուսում ենք մեր լավագույն ուսանողներին։ 2010 թվականի լավագույն ուսանող ճանաչված Տաթևիկ Ենոքյանին Մանկավարժական համալսարանի ղեկավարությունը պարգևատրեց երկշաբաթյա ուղևորությամբ Փարիզ, իսկ 2011 թվականի լավագույն ուսանողուհին Սարավանյանը կմեկնի Լոնդոն ուսումնական երկշաբաթյա ծրագրով։ Նա այս մասին իմացավ ուսանողի օրվա կապակցությամբ Սպենդիարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնում կազմակերպված միջոցառման ժամանակ։ Մեր համալսարանի 2011 թվականի լավագույն 10 ուսանողները համալսարանի խորհրդի նախագահ Տիգրան Սարգսյանի որոշմամբ երկշաբաթյա հանգիստ անցկացրին Կարմիր ծովի ափին Շարմել Շեյխ հանգստի գոտում։ Մանկավարժական համալսարանն անում է ամեն ինչ, որպեսզի իր ուսանողը լիարժեք կրթություն ստանա եւ միաժամանակ առօրյան հետաքրքիր անցկացնի համալսարանի պատերի ներսում։ Այստեղ գործում է տեխնիկապես հագեցած ժամանակակից գրադարան։ Համալսարանն ունի աստղադիտակ, որը Հայաստանում երկրորդն է բյուրականի աստղադիտարանից հետո։ Բարձրագույն կրթությունը միայն գիտելիք չէ, որ տրվում է բուհում։ Ուսանողական կյանքն էլ միայն ուսումը չէ։ Ուսանողական կյանքն ամբողջանում է նման միջոցառումներով, որոնք ոչ միայն հաղորդում են յուրահատուկ շունչ, այլև նպաստում են ստեղծագործ անհատի աշխարհայացքի ձևավորմանը։